Նախորդ տարիների համեմատ ամռան այս տապին Հայաստանում սննդային թունավորումների թիվը նվազել է։ Ամռան կեսը հատել ենք առանց համաճարակների։ Սննդային թունավորումներից խուսափելու համար պետք է սնվել միայն լավ լվացված բանջարեղեններով եւ մրգերով, խորհուրդ է տալիս Հայաստանի գլխավոր վարակաբան Արա Ասոյանը։ Սննդամթերք գնը միայն եւ միայն մասնագիտացված խամուտներից, հատկապես կաթ, կաթնամթերք, ձու, հավ, ձուկ, ծկնեղեն։ Մարդիկ պետք է քիչ լինեն արևի ուղիղ ճառագայթների տակ, հատկապես սնունդ ուտելուց ընդունելուց հետո։ Պարոն Ասոյանը հորդորում է չօգտագործել նաեւ մրգահյութեր, հատկապես նարնջի հյութ, քանի որ դրանք այս եղանակին ռիսկային են։ Ուղղակի պարզ ջուր, սովորական ջուր, գոնե 1-1.5 լիտրի չափ մարդիկ պետք է օգտագործեն։ Գլխավոր վարակաբանը խորհուրդ է տալիս տարվա եղանակների հետ կապված փոփոխություններ կատարել սննդակարգում, հարկ եղած դեպքում հրաժարվել սիրելի կերակուրներից։ Բնականաբար այն ծանր, ճարպոտ, դժվարամարս ուտելիքները, որ մենք սիրում ենք օգտագործել սովորաբար ձմռան ցուրտ ամիսներին, իհարկե պետք է հրաժարվենք։ Հատկապես պետք է ավելի զգուշավոր լինեն աղացած մասերից, որտեղ ինքը աղացած միսը այն սննդատեսակն է, այն մթերքն է, որ բավական շուտ փչանում է։ Այս շոգորերին հատկապես պետք է ուշադիր լինել երեխաներին կերակրելու հարցում։ Բնականաբար երեխաներին նույնպես պետք է շատ քանակով հեղուկ տալ։ Թունավորումներից խուսափելու համար պետք է զգոն եւ ուշադիր լինեն նաեւ սնունդ արտադրողները, պատրաստողներն ու վաճառողները, ասում է պարոն Ասոյանը։ Իսկ որքանով են մեր քաղաքացիները հետևում մասնագետների խորհրդին եւ ինչպես են սնվում տարվա այս եղանակին։ Ես 4 սեզոնն էլ միս եմ օգտագործում։ Կաթներին հիմնականում բանջարեղեն, մրգերեն։ Մրգերեն պետք է չօգտագործես, ծկնեղեն պետք է չօգտագործես, բանջարեղեն։ Ավելի շատ բանջարեղեն եւ մրգերեն։ Տաթևիկ Ազիզբեկյան, Սարգիս Համբարձումյան, IPFM։